Աղջիկներ ջան, ես ունեմ մի շատ կարևոր առաջարկ։ Եկեք gender party-ն փոխարինենք nipt party-ով։ Բոլորը գիտեն ինչ է իրենից ներկայացնում gender party-ն, ճիշտ է։ Ինչ կներկայացնի իրենից nipt party-ն։ Nipt-ը դա պրենատալ, ոչ ինվազիվ տեստ է, որը թույլ է տալիս ստանալ ինֆորմացիա ապագա բալիկի առողջական վիճակից, իսկ ավելի հստակ, կատարելով ոչ ինվազիվ պրենատալ տեստը մենք ստանում ենք պտղի խրոմոսոմային անոմալիաների ռիսկը։ Տեստը կատարում ենք մայրիկից երակային արյուն վերցնելով եւ առանձնացնելով պտղի ԴՆԹ-ն։ Տեստը կատարելու միակ նախապայմանը դա հղիության ժամկետն է, որը պետք է լինի 10 եւ ավել շաբաթական։ Նշեմ, որ արդյունքի հետ տրվում է նաեւ ապագա բալիկի սեռը։ Իսկ հիմա մտածենք միասին։ Միգուցե իրականում gender party-ն փոխարինենք nipt party-ով։ Եվ նշենք ոչ թե ապագա բալիկի միայն սեռը, այլ կիսվենք մեր բարեկամների եւ ընկերների հետ շատ-շատ ավելի կարևոր ինֆորմացիայով։